Որոշումը սпасել էր կարծում եմ մասնավորապես, որովհետև թուրք-ամերիկյան հարաբերությունները վերջին ամիսների ընթացքում ծայրաստիճան լարված են, եւ կարծում եմ սա թուրք-ամերիկյան հարաբերությունների ամենալարված, այսպես ասենք, ժամանակահատվածն է, պայմանավորված մի շարք գործոններով, թուրք-ռուսական հարաբերությունների խորացմամբ, Սիրիայի վերաբերյալ Թուրքիայի գործողությունների իհարկե համատեքստում, ինչպես նաեւ մերձավոր արևելյան քաղաքականության ընդհանուր դրամաբանության մեջ, եւ կարծում եմ, որ այս քայլը հասունացած էր, մանավանդ եթե հաշվի առնենք, որ այս բանաձևի ընդունումից ընդամենը ժամեր, այսպես ասած, առաջ ընդունվեց նաեւ Թուրքիայի դեմ պատժամիջոցներ կիրառելու վերաբերյալ սենատի բանաձևը, որն էլ ըստ էության լրացուցիչ դուր բացեց նաև այս բանաձևի ընդունման համար։ Ես նորից եմ ուզում կրկնել, որ սա բանաձև է, սա հայտարարության տեքստ է, սա օրենք չէ, սա չի գնալու Միացյալ Նահանգների նախագահի սեղանի, որպեսզի վավերացվի եւ դառնա օրենք։ Նաև պետք է նշենք, որ Միացյալ Նահանգների նախագահը պարտավորված չէ օգտագործել ցեղասպառություն եզրույթը, եւ սա այլ իր հերթին նշանակում է, որ Միացյալ Նահանգների նախագահի ադմինիստրացիայի հետ հայկական կազմակերպությունները եւ բնականաբար նաեւ հայկական համայնքը եւ իհարկե նաեւ Հայաստանի իշխանությունները պետք է իրենց մասնակցություն ունենան, որովհետեւ այս գործընթացում Հայաստանի իշխանությունների մասնակցությունը համարյա զրոյական է եղել, որևէ ներգրավվածություն այս գործընթացում չեն ունեցել, եւ մենք ունենք հիմա մի իրավիճակ, երբ Միացյալ Նահանգների օրենսդիր մարմնի երկու պալատները, կոնգրեսի երկու պալատները, ներկայացուցիչների պալատն ու սենատը արդեն ճանաչել են հայոց ցեղասպանությունը, եւ մեր քայլերի հաջորդականությունը արդեն պետք է լինի այն, որ Միացյալ Նահանգների նախագահը ցանկացած դեպքում, խոսելով այս երևույթի մասին, այս ժամանակահատվածի մասին, հստակ ձևակերպում տա, որպես ցեղասպանություն, օգտագործի ցեղասպանություն եզրույթը, եւ հստակ նշի, որ սա եւ քաղաքական եւ իրավական տեսանկյունից ցեղասպանություն է, որը իրականացվել է հայ ժողովրդի նկատմամբ։ Մեր հետագա ամելիքների մասին, հա, այս ստրատեգիան պարզվեց, տակտիկական ազմով ի՞նչ քայլեր պետք է հաջորդեն։ Նախ համայնքի ակտիվ աշխատանքը Միացյալ Նահանգների նախագահի ադմինիստրացիայի հետ, որպես Միացյալ Նահանգների քաղաքացիներ եւ որպես Միացյալ Նահանգների ընտրողներ, նրանք պետք է աշխատեն Թրամփի վարչակազմի հետ, որպիսի Թրամփը նույնպես այս բառը օգտագործի։ Այս առումով տակտիկական կարևոր քայլերից մեկը, իհարկե կարող է մի փոքր ոչ ստանդարտ թվա, բայց նաեւ Քիմ Քարդաշյանի ֆակտորն է, գիտեք, որ մեր լոբիստական կառույցները նրանք շնորհակալություն էին հայտնում երեկվա իրենց աշխատանքի համար, որտեղ լուրջ աշխատանք է կատարել Քիմ Քարդաշյանը, նաև իր Twitter-ի եւ Facebook-յան գրառումների միջոցով, եւ հենց նա այն մարդն է, ով ամենաբարձրացիական, այսպես ասենք, եւ մտերիմ հարաբերություններով Թրամփի վարչակազմի հետ, մասնավորապես Թրամփի փեսայի հետ ժառանգությունները, ով ամենազեցիկ մարդկանցից է այսօր Վաշինգտոնում, եւ Քարդաշյանը նաեւ միակ հայն է, որ ուղիղ, այսպես ասենք, կապ ունի նախագահ Թրամփի հետ, եւ բազմից սայտարել է, որ իր կյանքի կարևորագույն, այսպես ասենք, նպատակներից մեկը հայոց ցեղասպանության ճանաչումն է, եւ կարծում եմ, այստեղ էֆեկտիվ աշխատանք հենց այս ուղղությամբ նույնպես պետք է տանել, եւ կարծում եմ, որ այդ ցանկությունը կա, այդ նպատակը կա, եւ շարունակական աշխատանքը նաեւ մեր համայնքը պատրաստվում է տանել, որպեսզի Միացյալ Նահանգների նախագահը նույնպես օգտագործի այս բառը։